Sirilin onun dinlediği şeyden zes var ay sorba ya ikhaye gele tutan radyo jam ilürne si ne isul partun ye gele to ke voris pasavor ter parte kana karagashyana yev sharnakum enk mer hartsazruitsa hoke hangesti masi երկրորդ հարցս, երկրորդ բանը, որ պիտի ձեր հարցնենք, դեր հայ հիշատակ մեռելուց, ինչ է այդ? Յուրաքանչյուր դաղավարի ծնունդ, սադիկ, այլագերպություն, վերապոխումն և խաչվերածի տոներուն հաջորդ օրը մեռելուց է։ Մեռելուցին գմացի հադուկ Սուրբի Ավան Բադարակ, ապա հոգեանքիսյան արարողություն, հայ ասկի փոլոր ծանոթ և անծանոթ, հայտնի և անհայտնի չեսյալները հոգիներն ավար։ Բադարակեն ետ կգադարվի կերեզմանութնենք, որոն նբադարկնը հիշեր նչեսյալները և անոնց ավետել դոնին ավիդիսն ու խորուրդը։ Ով է հաստատել մերելոցի օրը և ինչու։ Հայաստանի հզարակելական Սուրբ Եկեղեցին սահմանածի հինգ տաղավոր տուներու հաջորդ օրերը նչեցրոտ հիշատակիոր և գոչե հիշատակ մերելոց, մինչ հայ հավատացյալ ժողովուրդը նունցեցյալներուն հիշատակի օրը գկոչ է մերելոցի օր կամ մերելոց։ Քրիստոնեական մյուս եկեղեցիները մեր եկեղեցման նման ևս ունին նունցեցյալներուն հիշատակի օր։ Մերելոցի օրը հաստատված է նունցեցյալները հարազատներուն, ասկականներուն ու ծանոթներուն համար, որպես անոնք կարենան հատուկ հոգեան քրիստոնյան արարողությամբ և աղոտներով հիշատակել և իշել իրենց նչեցյալը իրենց ուրախությանց անընթեր փոխանցելու ծնունդյան և հարության ավետիսները, այլև իրենց տոնախմբված մյուս երեք տաղավարները, Քրիստոս այլագերպությունը, Սուրբ Աստված ազնագրափոխումը և խաչվերածի տոնը։ Ինչու խումբ է մոմ կզետեղենք կնքված գերեզմաններուն վրա։ Գերեզմաններուն վրա խումբ վարել կխորհրդանշե եգրեն երգինք առասված մեր աղոտներում պասրացումը, նմանությամբ անուշահոտ խունգի ծուխին պասրացման թեպի երգինք, իսկ մոմը որբես մեր սրդին պապակը և մախտանքը, որ ասված ուսավորեն ընչեցյալի հոգին և իր լույս արկայության մեջ հանգչեցն է զայ։ Դեր այս հարցը կանանց համար է, գերեզմանատան մեջ թաղման կարգին կանայք ներկա պիտի գտնվեն, թե ոչ։ Գիների ներկայությունը գերեզմանատունեն ներս թաղման կարգի անիմաս և անաժեշտություն չի ներկայացներ, որովհետև այդ մարդիկը իրենք կգադարեն թաղումը և ոչ գիները, թեև ոչ ամենտեղ, սակայն մեծամասամբ մեր ավադացյալները զանազան ավանտապահ կաղութներում մեջ եկեղեցվո թաղման առողությանեն հետո կվերաթարնանդուն, մինչ այրել գշարունագեն թեպի քերեզմանատուն կարգ թաղման մասնակցելու և նչեցյալը հողին անցնելու։ Գիներուն քերեզմանատուն չերտալու օրինակը հարաջ եկացի Հիսուսի թաղման օրինակը և փոխանցված սերունդ թե սերունդ։ Հիսուս թաղվեցավ այրելու ցերկով և առանց գիներու ներկայության կամ մասնակցության, ըստ հրեական սովորության։ Գիները մի միայն երրորդ օրը քերեզման այցելության կացին տեսնելու քերեզմանը և առաջին խումբն ու անուշահոտ յուղ ընծայելու և ոչ թե հաջորդ օրը, այնտեղ քերեզմանը թափուր կդան երրորդ օրը, որովհետև Քրիստոս հարություն առածել ամբողջ մարդկության հավիտենական կյանք պարգևելու համար։ Տեր հայր, ինչ է հոգեճաշը և խնդրում եմ բացատրեցեք հոգեճաշի ծագումը և սկզբնավորությունը։ Հոգեճաշի ավանդության և բարեպաշտական սովորության ծագումը և սկզբնավորությունը կգտնենք նույնիկ Քրիստոսի առաքյալներուն գադարած հավաքական սիրո ճաշի սովորության նպատակի մեջ և անոնց ժամանակաշրջանեն սկսած, անոնք միասնապար գաղոթեին և զասված կպարապանեին, պատարակ կմատուցանեին, ապա հավաքական ճաշ կգադարեին Քրիստոսի հյուրն ընդունող և պատարակին ներկա գտնվող բոլոր ավանդացյալները և մանավան աղկատներուն հետ միասին։ Իսկ ինչ է հոգեճաշը և ինչու կգադարենք։ Հոգեճաշը նունցեցյալի հոգուն համար դրված հավաքական ճաշ է, որպես ողորմություն և կգադարվի Աստուծո ողորմություն և հոգու կարիքավորները գերագրելու։
և միադեղ հավաքրգան սիրո ճաշմ ունենալու, ողրմելով հիշել նչեցյալ։ Երբ և քանի անգամ կկատարվի հոգեճաշը։ Հոգեճաշը դերել ունենա հավաքական և պաշտոնական հոգեանքիս կատարելի ետք և եղեցվո մեջ։ Հոգեճաշը կկատարվի նչեցյալին դամ մեջ կամ այլ հավաքական վայրիմ մեջ լավագույն հարմարության։ Հոգեճաշը հավաքական բնույթ կգրի ընդհանրապես և այդ իսկ պատճառով կկատարվի նչեցյալի մահվան 45-ին և տարելիցին։ Երբ նաև 7-ին հաջորդ տարելիցներում և այլապես հարազատներում պապակի համացայն դնդորինումով միշտ հոգեանքիստյան արարողության են ետք։ Տերհայր, մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում ձեզ, որ այսպես մանր մասերում բացատրեցիք մեր ժողովրդին այս շատ ընդունված ավանդույթները և ձեզ եկեղեցական։ Խնդրում եմ ձեր խոսքը մեր ուղդիրներին։ Շատ շնորհակալ ենք, Մարինա, և քանի որ այսօր հոգեանքիստյան մասին են որ խոսեցանք, ուզեմ, որ աղոտկով ու փակել այսօրվան այս մեր հարցած զույգը։ Անունհոր և որդվո և օգույն Սրբու ամեն, հոգոց ունակուցելոց Քրիստոս Աստվածարհան քիստ և ողորմություն և մեզ մեղավորած շնորհիա ըստ ողորմություն անցած։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո, որ ներողամիտ ես և բարեկուտ, առաջագան սիրովդ կթակ ու հանկությալ ձարանելուտ, և հիշիա մանավանդ զմեղուգ ես միլիոն նա ադագած նասկի սայոց, առանց և գանանց, ձերոց և դղայոց, և դիսարտած և գուսանած, ծանոթից և անձանոթից, հայտնից և անհայտից, որ Քրիսպիրուս կադարեցան։ Հիշե զանոնք այն մեծորը, երբ արկայության պտ պիտի կաս, կու ողորմության պտ կավե և ներանոց մեղկերը։ Լուսով ուտ պայցարացու զանոնք սուրպերութ հետ միասին, որոնք կու աչկոմ ուտ պիտի տասվին, որով է դեր թունես բողորին դերն ու արարիչը, ողջերու և մերեններուն թադավոր, և կեզի գվայելեն պարկը, իշխանություն ու բադիվը, այժմ և միշտ Եվավիդյանս Հավիդենից ամեն։ Խորապես զգացված ենք, Տեր Հայր, և օրհնեցեք մեզ։ Աստված օրհնեցեք, բացի եմ ընդգադար։